Վերջին մի քանի օրերին Գավառի կենտրոնական հրապարակում աշխատանքային եռուզեռ է, տեղադրվում են լուսասյուները։ Աշխատանքները կատարվում են պետական բյուջեից նպատակային հատկացումների սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Այս նպատակով հատկացվել է 46.920.000 դրամ։ Նշված գումարի 40%-ը տրամադրվել է պետական բյուջեից, իսկ 60%-ը Գավառ համայնքի բյուջեից։ Այս պահին ընթանում է հրապարակի լուսասյուների տեղադրման աշխատանքները։ Աշխատանքները հիմնականում կատարվում է հրապարակի շինարարության ընդհանուր աշխատանքների շրջանակներում։ Աշխատանքները իրականացնում են Նիկոլ Դուման արտադրական կազմակերպությունը։ Նախ տեղադրվում են լուսասյուները, ապա լուսատուները։ Հրապարակում լուսասյուների տեղադրումը ոգևորել է նաև բնակիչներին։ Նրանք հետևում են աշխատանքների ընթացքին և անամփեր սպասում դրանց ավարտին։ Ուրախ ենք, շատ լավ աշխատանքներ են կատարվում Գավառ քաղաքում, շատ լավ լուսավորություններ են կատարվում, մենք էլ ենք ոգևորվել, որ այսպիսի աշխատանքներ են տարվում և երեխաներն էլ գալում, տեսնում, ուրախանում են, մի խոսքով շատ լավ է, համանորը լուսավոր լավ, դիմավոր ենք, շատ ուրախ ենք։ Հրապարակի աշխատանքների ամեն ինչն էլ գեղեցիկ է, մեր հրապարակը շատ գեղեցիկ է, ուրախ ենք մեր քաղաքապետին, որ այսքան բանը կազմակերպել տնում է։ Տեղադրվելու են թվով 68 լուսասյուներ, իսկ աշխատանքները նախատեսվում է ավարտել մինչև այս շաբաթվա վերջ։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։